դա վաղուց եմ մեկնաբանել, ես ասել եմ, որ պատմական փնտրտուքների մեջ ընկնելու պարագայում կարող է հենց ստացվի, որ ինչ-որ մեկը իր հայրենիքը գտնի Ալտայում։ Որևիցե բան ավելացնելու դրան չունեմ, համարում եմ, որ չի բխում այն տրամաբանությունից, որը որ գոյություն ունի, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ դա նախատեսված է իր ներքին լսարանի համար, իր ներքին լսարանի տեղը պատասխանել չեմ ցանկանում։ Սպառնալիք չեք տեսնում դուք դա։ Ես մեկնաբանեցի, չէ։ Ես կրկնում եմ, ես տենց բան չեմ տեսել դրա մեջ, ես տեքստի մեջ ազատագրելու բան չեմ տեսել, ընդհակառակը տեսել եմ, որ ասում է մենք պետք է մեքենաներով վերադառնանք, խոսքը տանկերի մասին չի եւ այլն եւ այլն։ Ես չեմ հասկանում ինչ եք դուք դա ազատագրել։ Խաղաղարար այսպես հայտարարություններ եք դա Ուզում եմ չէ, ես իրան չեմ ուզում մեկնաբանեմ այս առումով, որովհետեւ դա անշնորհակալ գործ է, որովհետեւ կրկնում եմ, դա ներքին լսարանի համար նախատեսված խոսույթ է, բայց միևնույն ժամանակ ասում եմ, մարդը դուք որ ասում եք, որ գրավելու ենք բառ, ընդհակառակը ես այնտեղ տեսնում եմ, որ ասում եմ մենք պատերազմով չի այդ հարցը լուծվելու, մեքենաներով, ոչ թե տանկերով։ Այդ նախադասությունը հո ես հիմա այստեղ չհնարեցի, իրա խոսքից ես եմ հիմա մեջ բերում։ Նորմալ է, այսինքն որ գան Սևանը, ինչ իրենց ասելով որ ինչ Սևան չի։ Այսինքն երբ որ մենք խոսում ենք Ղարաբաղի բնակիչների վերադառնալու մասին իրենց տներ, մենք տանկերի մասին ենք խոսում, դա նորմալ է, որ պետք է Ղարաբաղի բնակիչները վերադառնան։ Եթե մենք խաղաղություն, կարելի է վերջացնում, թույլ կտաք վերջացնում։ Նկատել եք, որ հարցազրույց եմ տալիս։ Թույլ կտաք վերջացնում։ Ինձ հետաքրքիր չի դուք ինչ եք ուզում։ Գայանե ջան, բայց ինձ հետաքրքիր չի դուք ինչ եք ուզում ասեք։ Ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում, բայց ընդհատում եք ինձ։ Խոսքը գնում է նրա մասին, այո, որ եթե խաղաղություն լինի, բա խաղաղությունը ինչ է նշանակում, որ ուղղակի իրար վրա չենք։ Լսեք, շատ վատ է անում, որ փոխում է, բայց ինքը իրա երկրի համար իրա անունն է տալիս։ Մենք էլ շատ հաճախ շատ տարբեր անուններ են տալիս։